Բարև բոլորին, դուք գտնում եք Ժողովրդի Մարտիրի հայկական ալիքում, ես եմ Սամ Ժողովրդան, Ժողովրդան, Ժողովրդանն եմ, այսօր անելու ենք հարց-պատասխան վիդեո, իմ բոլոր բաժանորդներին խնդրեի գնաս բոլորը կարողա չանեն, բայց թե մի խոսքով, ուրեմն այս վիդեոյի մեկնաբանությունների բաժնում, Ժողովրդան, գրեք ինձ վերաբերող հարցեր, ես բոլոր հարցերին էլ կպատասխանեմ ու հանգարս չմտածեք ոսկի, ինձ հարցեր գրեք, որ իմ դուրս չգա չպատասխանեմ, չէ, ես բոլոր հարցերին էլ պատասխանելու եմ, կարծեմ ճիշտ ասած անգլիս պատասխանեմ։ Ամեն դեպքում Ժորժան, ուրեմն դուք այս վիդեոյի մեկնաբանությունների բաժնում գրեք հարցեր, ես կպատասխանեմ բոլոր հարցերին, բայց ճիշտ է Ժոր, լայքերի քանակը մի չեմ ասի, բայց եթե մինչև վաղը հավաքեք մի 10, չէ, մի 14-15 լայք, ուրեմն շատ լավ է, եթե չէ ուրեմն վաղը առանց լայքերի կգցեմ այդ վիդեոն։ Ամեն դեպքում ուրեմն այդ պատասխանները կգցեմ վաղը, այսինքն ձեր հարցերի պատասխանները կգցեմ վաղը։ Նենց բոր Ժողովրդյան, այս վիդեոյի մեկնաբանությունների բաժնում գրում եք ինձ վերաբերող շատ շատ հարցեր ու պատասխանում եք։ Մի խոսքով, լավ Ժողովրդյան, ճիշտ ասած այս վիդեոն, ճիշտ ասած այս վիդեոն Էդոյի հետ էի ուզում նկարեի, այնել է դուբրագին զանգում, հա, չվերցրեց։ Ամեն դեպքում, լավ Ժողովրդյան, ուրեմն բանը, բաժանորդը գրում ենք իմ անիկին, այս վիդեոյի տակը գրում ենք հարցեր, կտեսնվենք վաղը, հա, նո, այսինքն վաղը, հաջողություն, ծտեսություն։